Ուրեմն սիրելիներ, այսօր կցանկանամ, որպեսզի ձեզ հետ կիսվեմ մի շատ կարևոր տեսանյութով եւս։ Ո՞ն է դա։ Այստեղ տեսնում եք Օրտոֆեն անունով տեղ է դրված, Օրտոֆեն Զդարովի։ Ինչպես նաեւ օստա սովորական կրախմալ եմ դրել, որոնք կցանկանամ ներկայացնել ձեզ, թե ինչպես են կարողանում շատ արագ պատերազմել թե հոդացավի եւ թե թուտկի ուժեղ ցավի դեմ։ Հիմա որոշ չափով ներկայացնեմ սիրիներ, սա իրականում չափազանց նախ շատ մատչելի տեղ է, ես ինքս եմ քնել իմ մտերիմներիցս մեկի խորհրդով 30 տաբլետ կայիր մեջ պարունակում ասեմ, բայց եթե ունեք հոդացավեր, այնքան շուտ է անցկացնում, ինքը նույնիսկ բորբոքային մասերն է անցնում։ Կարող եք պարզապես բացեք ինստրուկցիան կարտակ, ինքը տարբեր բաների համար է լավ, նույնիսկ երեխաների համար, հետ վիրահատական շրջանում, եթե ցավեր ունեք, դրա համար է շատ լավ։ Մի խոսքով բորբոքային պրոցեսները շատ արագ անցնում է, ես քիչ առաջ կակրաս համակարգչով սեի թարգմանում ռուսերենից հայերեն, Google Perevochik-ը օրինակ շատ կօգնի, եթե դնեք Google Perevochik-ի վրա, այս թարգմանությունը կարող է օգնել ձեզ ավելի լավ իմանալ մանրամասնությունները։ Բայց այն ինչ որ ես ինքս եմ անձամբ զուգացել, համոզված եմ, դա կարող եմ կիսվել ձեզ հետ։ Ես օգտագործում էի հոդերիս ցավի համար, ճիշտն ասած չգիտեի, որ իմ մոտ հոդացավ է, ոտքերիս անընդհատ հաջող ցավում էին, երկար ոտքի վրա չէի կարողանում կանգնել, պարզվեց, որ իմ մոտ վարիկոզի հետևանք չէ ցավերը, այլ հոդացավեր են։ Եվ այս դեղից եմ օգտագործել որոշ ժամանակ, եւ ցավը միանգամից դատարեց, միանգամից, ասեմ, ես այդպիսի բան չէի տեսել, որովհետեւ երկար ժամանակ տարբեր թե ասենք տնական միջոցներով էի անում, ես ձեզ հետ էլ կիսվել եմ, որը ոչ դեպքում օգուտ կդա, և դեղերը օգտագործում ու ավելի թանկարժեք, բայց իրականում սրա ազդեցությունը ոչ մեկը չունի։ Խորհրդակցեք, կարող եք ձեր բժշկի հետ, դեղատան աշխատողի հետ խորհրդակցեք, նոր գնեք, բայց ինքը իրականում ինձ օգուտ է տվել և շատ շատերին դա կարող եմ փաստացի ասել։ Թուտկի ցավի ժամանակ ո՞ն է նաև շատ օգտակար։ Օսլան, երբ որ ուժեղ ցավեր եք ունենում, պարզապես սկսում եք գեմորոյի վրա եւ ինքը միանգամից անցնում է։ Սա էլ անձամբ փորձել եմ եւ կարող եմ ասել, հատկապես հղիությունից հետո շատ կանանց մոտ գեմարո է լինում, դրա համար էլ կարող եք օգտագործել այս օստան։ Ինքը ցավը միանգամից անցնում է, չի բուժում, բայց դատարեցնում է միանգամից ցավը։ Սիրիներ, տեսանյութը շատ երկար չէ, երկար բարակ շատ բաներ չունեմ ասելու, պարզապես կարող եմ ասել, որ հաստատ ձեզ օգտակար կլինեմ, եթե ունեք հոդացավեր կամ գեմարոյի ցավ։ Այս երկու փորձված տարբերակներով էի պարզապես ուզում կիսվել ձեզ հետ։ Մնացեք մեզ հետ ու հետևեք մեր ալիքին, ովքեր որ բաժանորդակրվածել են մեր ալիքում, բաժանորդակրվեք, սեղմեք զանգակի կոճակը, որպեսզի նմանատիպ օգտակար տեսանյութեր պատճթողնեք։ Ի դեպ, ես կարևոր տեսանյութեր նաև տեղադրել եմ ճիշտվակրության հետևանքների մասին, ճիշտվակրության ախտանիշերի մասին, թե երբ ինչպես կարելի հասկանալ, որ դուք ձեր ներսում կրում եք ճիճուներ, տարբեր բուժման միջոցների մասին, մեր ալիքում կան չափազանց օգտակար տեսանյութեր, բայց եթե հետո տեսանյութ կտեղադրեմ, եթե շատ լայքեր դնեք, ես զգամ, որ կցանկանաք ճիշտվակրության մասին եւս մեկ անգամ խոսենք, ապա պարտադիր ես թեմա կդնեմ, դուք լայքեր կդնեք, նորից կանրադառնամ, որովհետեւ մարդկանց մեծամասնությունը նույնիսկ տեղյակ էլ չեն, որ իրենց մեջ կա ճիշտվակրության նշաններ, բայց չեն էլ հետևում, այլ բուժում են մեկ ուրիշ տեղեր։ Մի խոսքով, այս կանը սիրելիներ, այս երկու տեսանյութի հետ կապված ճիշտվակրության հետ ավելի մանրամասն հետո կանրադառնամ։ Մնացեք մեզ հետ, ովքեր բաժանորդակրված էլ չեն մեր ալիքում, բաժանորդակրվեք, ինչպես նաև սեղմեք զանգակի կոճակը, որպեսզի միշտ հետևեք մեր ալիքին։ Եղեք առողջ և միշտ հետևեք ձեր առողջությանը, որովհետև առողջությունն է, որ մեզ օգնում է, որպեսզի տարբեր կարևոր հարցեր կարողանանք իրենց նպատակին հասցնենք։